Սիրելի բարեկամներ, հիշում եք չէ, որ ես խոսք էի տվել, որ Էմիլի, որ մինչև ամսի 31-ի վերջը հասնենք 1500 լայքի, ես սելֆի ձող կնվիրեմ պատահականության սկզբունքով ինչ-որ մեկին, չենք հասել 1500, բայց ընդհանուր առմամբ երկրորդ տեղում է Էմիլին այդ մրցույթում և բոլորին շնորհակալ եմ և իմ խոստումը ես կանեմ, ինչպես միշտ իմ խոստումները անում եմ, հիմա մարդիկ կասեն, թե խի բան չի նկարել, գարնան մեջ ասել էր, գարնան մեջ պետք է իբր նկարեի վլոգ, բայց դա ուրիշ թեմա է, չնայած որ նշեմ, որ խոս չեմ տվել, ուղղակի ասել եմ, կարող եմ նկարեմ, ոչ մի բան խոս չեմ տալիս։ Այդ հարցին պատասխանեցի, այդ հարցը շատերին էր հուզում։ Հիմա այնքան որ մենք նկար եմ տեղադրել Facebook-ում, այդ նկարը ով լայք տնի, ինքը հնարավորություն ունենա շահելու սելֆի ստիկ, ինչու կարտոֆիլ, ինչ-որ ուրիշ բան նկարներ չանցավ, ինչ-որ մի հատ պատահական նկար էր, պետք ասեցի թող կարտոֆիլ լինի, ինչու ոչ, այնպես որ բոլորս ով ուզում է, ով օգնել է Էմիլին, համոզված եմ, որ շատ շատերն են ձեզանից օգնել, որ Էմիլին այդ մրցույթում լիքը լայք հավաքի, թող մտնի ուղղակի այս լայքը, լայքը այս նկարին, որի հղումը նկարագրության մեջ է, և հետո ես ուղիղ եթերում, երբ արդեն 7000 բաժանով հասնեմ, դե սենց տենց պետք է ստրիմ անեմ, որ 7000 ամեն 1000 բաժանով հավաքելուց ես գիտեք, որ ինչ-որ մի բան խաղարկում եմ, տենց պատահականության սկզբունքով կամ ինչ-որ մրցույթի միջոցով տալիս եմ մեկին կամ մի քանի հոգուն, ես 7000-ի դեպքում ինչ-որ խաղ կլինի դեռ չեմ որոշել, և այդ բանը հենց խաղարկությունը այս սելֆի ստիկի, նույնպես այդ նույն ստրիմի ժամանակ կանենք, նենց որ մտնում ենք այս կարտոֆիլի նկարին լայք ենք տալիս, և հետո ես հատուկ ծրագրի միջոցով լայքերի մեջից կորոշեմ, որ երրորդ լայք տվողն է, այսինքն ես չեմ որոշի, ավտոմատ կորոշի այդ ծրագիրը, թե որ լայք տվողն է հաղթում այդ սելֆի ստիկը, և ես անձամբ սելֆի ստիկը կհանդիպեմ և կնվիրեմ հաղթողին, կպայմանավորվենք, ավելի մանրամասն կասեմ, ինչը ոնց ստրիմի ժամանակ, դե մտնում ու լայք ենք տալիս այս կարտոֆիլի նկարին։